casa sono chiusi in casa scherzi Ik heb een verschillende argumenten. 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 Ik աշխատելով իր ներկայացնում ենք իրավիճակը եւ փորձում ենք յուրաքանչյուրի մոտ յուրաքանչյուրի ստանալ աջակցություն հատկապես Ադրբեջանի գործողությունները եւ այդ առումով գնահատելով աշխատանք պետք է շարունակի նաեւ հետագա կողմնային մեկ իրավիճակ ունենանք եւ կարծում եմ որ սա Ադրբեջանի համար մեծ դաս է որ իվերջո պետք է հրաժարվել որևէ ձևով ռազմական ֆունկցիաներ ընդունելուց, Ադրբեջանի Հանրապետության համաձայն ապացուցեց ընդհանուր մեկ ռազմական ֆունկցիան ճանապարհ Ադրբեջանի ուղղակի չունի, բայց միևնույն ժամանակ մենք դիտենք սա այդպես է ընդհանրապես իրենց պարիզետային և հավասարակշռում պայմաններով այլևս չեն օգտակար դերակատարությունը։ Եվ յուրաքանչյուր դեպք, յուրաքանչյուր իրավիճակ պետք է ստանա արժանիք։ Ընդհանրապես բարակայում Ադրբեջանը միակ պատասխանատուն է տարածաշրջանում լարվածության ձևավորման համար։ Սպասեմ զարգացումների որոշակի ընթացքում, որ արդեն կլինի պաշտոնապես շուտարարություն։ Պարոն Զաքարյան, եթե միջազգային հանրությունը չդադարի անհաց է գնահատականներ տալու, ձեր դեպքում մեր որոշումը ինչպեսին պիտի լինի, մեր գործողությունները ինչպես պիտի դարձնեն, պետք է ամեն ինչ անենք, որ միջազգային հանրությունը վերջում կարողանա բաց աչքերով իր պարզ իրականությունը